Քանի որ միջազգային տարբեր հեղինակավոր լրատվամիջոցներ անդրադառնում են եւ Լիբանանից եւ Սիրիայից զինյալների մասնակցության, մասնարարպես ադրբեջանական կողմից, քանի որ հեղինակավոր կայքերի նաեւ հարցազրույցներ են հրապարակում հենց այդ զինյալների հետ, հայկական կողմը մենք ունենք հստակ նաև այդ ամենը ապացուցող ապացուցներ, որոնք նույնպես կարող ենք ներկայացնել կամ արդեն ներկայացվում են միջազգային հանրությանը։ Հավատացեք, որ այդ աշխատանքը, որը արձանագրվել է նաև միջազգային մակարդակում և ոչ միայն մեդիայի մակարդակում, դուք գիտեք, եղել են համապատասխան արձագանքներ արդեն առաջատար պետությունների դիվանագիտական ներկայացուների կողմից, դա բնականաբար մեր դիվանագիտական, մեր ուրեմն տեղեկատվական գործողությունների փայլուն աշխատանքի հետևանք է, և դա այլևս ոչ մեկի մոտ կասկած չի հարուցում, որ Ադրբեջանը և Թուրքիան կիրառել են միջազգային ահաբեկչական կազմակերպությունների զինյալներին։ Այդ ապացույցները ներկայացված են և ներկայացվում են։ Սա ոչ մեկի մոտ այլևս կասկած չի հարուցում, բացի բուն կիրառողներից, որոնք համառորեն բնականաբար փորձել են ու փորձելու են թաքցնել, բայց իզուր։ Տեղեկատվություն, թե որքան է կազմում թիվը, որտեղ տարբեր թվեր են նշվում։ Բնականաբար այստեղ մեր ծառայությունները աշխատում են, բայց այս պահին ես չեմ կարող նման բան հրապարակել, թե քանի հազար մարդ է բերվել կամ բերվում կամ օգտագործվել կամ իրանցից քանիսն են արդեն շատ ներողություն նահատել, բայց դա ժամանակի խնդիր է, դա շատ արագ, դա բարդ չի ճշտելը։